مردم ها بره به بره شد این چه مصاب؟ با هم بزن نه جوابی نه Դու կարծո՞ւմ եք մաչիշ տորնայ չշտվար, նա։ Քանի որ դուք ընդհանրապես մամուլ երջեք չեք, բան դան, մենք ստիպված ենք օգտագործել այս շանսը քաղաքացիներին այդ Քանի որ ուղարկեք Պատաստան ենք, ես ձեզ նորից եմ հիշեցնում, այսօր էս տեղը չի հիմա, այլ հարթ է դա։ Հիմնավորում եք ինչ է տալիս։ Բարո մի Մենք պարտավոր ենք դասեր քաղենք, մենք պարտավոր ենք զբաղվենք մեր պաշտպանական հզորությունների ավելացմամբ եւ բանակի առողջացմամբ, վերակենդանացմամբ, ինչպես եւ մնացած բոլոր պետական ինստիտուտների, որևէ պետություն այլ ընտրանք չի կարող ունենալ։ Իսկ այն քաղաքականություն արտաքին, որը վարում է այսօր Հայաստանը, ընդդիմության տեսակետով դա փոխում է այսօրվա եռաբլուրը։ Դուք այդ տեսակետ ի՞նչ եք։ Որ քաղաքականության մասին է կոնկրետ խոսքը։ Ես չեմ ուզում մեկնաբանել ընդդիմության զանազան հարցերով տեսակետները, բայց խնդրում եմ ընդդիմությունից հետաքրվեք, ինչպես է եղել, որ 90-ականների վերջերից որևէ տարի գրեթե չի եղել, երբ դուք հայ թուրքականից եք հարցնում, երբ հայ թուրքական երկխոսության ուղղությամբ որևէ բանակցություն, քննարկում, նամակագրություն, կոնտակտ չլինի։ Այնպես որ խնդրում եմ այդ հեքիաթները դրեք մի կողմ։ Ոչ դուք արեք նպաստեք դրան, ոչ թույլ տվեք, որ զանազան իրենց ընդդիմադիր հրճակած մարդիկ մանիպուլացնեն մարդկանց ու խափեն։ Բավական է ապրել խափկանքի մեջ, ժորժան, այն արհավիրքը, որը եղել է մեր հետ, դա մեծ ինքնախափելության արդյունք է։ Պետք է ուղիղ առերեսվել իրականությանը, ուղիղ խոսալ իր հետ, ոչինչ չթաքցնել։ Պետք չի գնալ բանակցել, ինչպես եղել է տարիներ շարունակ։ Մի բան, հետո գալ տանը զանազան լրատվամիջոցների եւ զանազան ամբիոններից հայտարել բոլորովին ուրիշ բան եւ ուրիշ քարոշչություն առաջ տանել։ Ես ձեզ նորից հիմա մի վարկեն սպասեք, պարոն Կիրակոտ, նարեկ ջան, ինչ որ ես բանակցում եմ ընդհանրապես ազգային ժողովի հարցը պատասխան ժամանակ շատ ուղիղ ասում եմ, որևէ գախտի բան չկա, ամեն հրաապարակայինն է։ Նորից եմ կրկնում, հիմա այդ հարցը դեպի պատասխանեք, ինչ չեք լսում ինչ չէ վերջ։ Եթե հարցով հետաքրված չեք պատասխանում, մի տվեք հարցը։ Միտքսեն ընդհատեցիք, շնորհակալություն ստեց։ Պան Նոզան, ընդհանրապես մեկ հարց կամ ընդդիմությունի ձեռք, օրինակ զոհվածների ծնողներ կան, որոնք ասում են թուրքի հետ ինչպես կարող են քաղաղության դարաշրջան մտնել մեր երեխաներին սպանած թուրքերի հետ։ Մենք ոնց են թուրքերի հետ բարեկամություն ունենալ։ Ժորժան, կան բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանները պետք է քննարկվեն եւ տրվեն։ Ես ուզում եմ ասել, որ մենք իհարկե ունենք համազգային կարմիր գծեր, որոնք որևէ կերպ պետք չի անցնել, մյուս կողմից մենք առաջին եւ վերջին ժողովուրդը չենք ցավոք սրտի մոլորակի վրա, որ հարևան պետության հետ ունեցել է շատ երկար հակամարտություն։ Ես ձեզ նորից եմ ասում, կրկնում եմ, ինչ որ գրված է կառավարության ծրագրում եւ ինչ որ ինչի՞ությամբ մենք քայլեր ենք ձեռնարկում, պետք է մենք տրամադրված ենք տարածաշրջանում կայուն երկարատև խաղաղություն կառուցելու։ Եվ դուք հարցնում եք զոհվածների ծնողների մասին, ողջ հարգանքությամբ ձեր մշտապես հիշելով եւ պատվելով զոհվածների հիշատակը եւ հիշելով եւ հարգելով նաեւ անդադ մտածելով նաեւ զոհվածների հարազատների ընտանիքի անդամների ծնողների նուրբ զգացմունքների մասին, միևնույն ժամանակ պարտավորություն ենք պիտի զգանք նույն այդ զոհվածների հիշատակի համար, որովհետև նրանք զոհվել են կյանքի համար, զոհվել են որպեսզի մյուսներ ապրեն։ Եվ ահա, եւ մեր հայրենիքի համար, իհարկե։ Եվ ահա, որքան եւ հիշենք եւ հարգենք նրանց հիշատակը, այնուամենայնիվ պարտավորություն ունենք նաեւ հոգտանել կենդանիների մասին, ողջերի մասին։ Եվ ժողովուրդ ջան, ես եկել եմ Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու, դուք տեսաք, որ ձեր հարցերին պատասխանելու արդյունքում ես կտրվել եմ մեր պատվիրակությունից, թիմից, եւ եթե թույլ կտաք, ես գնամ եւ իմ խոնարհումը։ Բավական է։ Երբ վարչապետն ասում է հայ դատի,